Գնացքային պիկի ժամանակ բոլորս տեղյակ ենք, որ ձեր նշած հյուրանոցները, հյուրատները բավարար քանակի չեն։ Դրա համար մենք ստեղծելու ենք Գյումրիում համերաշխ մթնոլորտ, ներդրումային լավ միջավայր, որպեսզի մեր ներդրողները հստակ գիտակցեն, որ իրենց գումարները ներդնելով Գյումրիում ապահովված են լինելու բյուրոկրատական քաշքշուկներից, փայ մտնելուց, փաստաթղթային արագ, մի վայրկյան, մի վայրկյան։ Դուք որ խոսում եք, ես չեմ ընդհատում, չի կարելի, անընդհատ եք անում, որը մենք չենք ուզում կասկածենք ձեր Ես այստեղ հարցաքննության չեմ եկել, որ դուք ասում եք փայ մտնել, մեկ փայ մտնելու դեպք ասեք։ Գնա հայտարարություն տուր, կամ կպատասխանեմ քննիչների մոտ։ Հիմի ես չգիտեմ, դու պրոդյուսեր ես, Ընկեր, փայ մտնելու դեպք ասա մի հատ։ Համայնքի ղեկավարի թեկնածու ես, գողական ես, փաստաբան ես, թե դատախազ։ Փայ մտնելու դեպք ասա մի հատ։ Գնացեք հայտարարություն տվեք, ես համապատասխան մարմինների դեպքը կասեմ, փայ հայտարարությունները դուք եք անում, ձեր բոլորը գիտեն, տեղյակ են, էլ ուրիշ հեքիաթ չգիտես, փայ մտնելու մեկ դեպք ասեք։ Հերիք է, գյումրեցիներին հետաքրքիր է Գյումրու զարգացման տեսլականը։ Գյումրեցին այսօր հույսը կապում է։ Փայ մտնել, պարոն Ղազարյան, Ես ծրագրերի հետ ոչ թե ձեր անիմաստ հայտարարություն է անում։ Ահա, ձեր խոսքի հիման վրա թող հաղորդում տվեք, թող գործ հարուցեն, ես էլ գնամ կհարցակնեմ։ Էմի դու մեկ գողական կերտաս, մեկ գործ կու տաս, չեմ հասկանում, լսեցինք։ Պարոն Սիմոնյան, համայնքի ղեկավարի թեկնածու։ Պարոն Մխիթարյան, հասկացա, դատախազության քննիչ ես, թե ավագանու անդամ, պարոն Պարոն, ձեր հարցերը հասկացա։ Ավենի բեմ չէ։ Գնա հայտարարություն տուր, կկանչեն, կկանչեն, դու ես որ սկսես հանցագործության մասին հայտարարություն։ Պարոն, մի րոպե, հարգում ենք մնացածին։ Պարոն Սիմոնյան, խնդրեմ։